Չնայած մահացությունների թվի ավելացմանն այսօր առաջին անգամ արձանագրվել է H1N1-ի դեպքերի ոչ միայն կայունացում, այլև նվազում։ Մինչև հունվարի 11-ը թոքաբորբով հիվանդների թիվը 412-ն էր, այսօր այդ թիվը նվազել է հասնելով 396-ի։ Հանրապետության գլխավոր վարակաբան Արա Ասոյանը շտապում է տեղեկացնել, որ կարճ ժամանակ անց այսքան կորուստներից հետո իրենց կհաջողվի հաղթահարել H1N1-ը։ Թվեր, ժամկետներ նշելուց միշտ աշխատում ենք զերծ մնալ, բայց ես կարծում եմ, որ ձեր ասացին գոնե մի հաջորդ շաբաթ ես կարողանամ պատասխանել ձեր հարցին։ Այսօրվա թվերը ես ուրախությամբ ուզում եմ նշանամ, որ գուցե դա դեռ վերջնական չի, բայց այսօրվա թվերը դիմելության խոսեցին նրա մասին, որ կարծես պակասում է, մենք ունենք նվազման տենդենց։ Արա Ասոյանի հավաստմամբ, ինչպես Երևանի, այնպես էլ մարզերի հիվանդանոցներում խստացված ռեժիմ և հսկողություն է։ Այսօր հոսքը հիվանդանոցներ ընդհանուր առմամբ պակասել է, սակայն դեռ 12 հիվանդի կյանք փրկելու համար բժիշկները շարունակում են պայքարել։ Եթե մենք նշում ենք, որ այսօր մենք ունենք վերակենդանցման բաժանումներում արհեստական շնչառության սարքերի տակ գտնվող պացիենտներ, նրանք բոլորն էլ կյանքի վտանգ են սպառնում։ Ես եղել եմ մարզերում, Հայաստանի խոշոր երկու մեծ մարզերում, այնտեղ բոլոր հիվանդներին մեկ առ մեկ նայել եմ անձամբ, բուժումը համաձայնացրել ենք, դեպքում գոնե այս հարցում մարզի բնակիչը չպետք է տարբերություն զգա, ինքը ասենք Գյումրիում է, թե Երևանում է, թե կամ Վանաձորում։ Այս օրերին հիվանդության երկրորդ ալիքի բռնկում կարող է լինել ներհիվանդանոցային վարակի պատճառով։ Ուստի Արա Ասոյանի խոսքով արդեն կազմվել է աշխատանքային խումբ, որը փորձելու է կանխել հիվանդության երկրորդ ալիքը։ Ես անկեղծ լինելու համար պետք է ասեմ, այսօր մենք սպասում ենք, եթե այս աշխատանքները չանենք, երկրորդ ալիքը կարող է լինել ներհիվանդանոցային վարակների։ Դա համար մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի նախ այս պացիենտները բոլոր հիվանդանոցներում մեկուսացվեն, առանձնացված բաժանմունքներում նրանք բուժվեն, ուրեմն մենք դա արել ենք հանրապետական ծննդատանը, մենք արել ենք մի ուրիշ հիվանդանոցում մեր, որպեսզի ներհիվանդանոցային վարակից կարողանանք խուսափենք։ Ստեղծված իրավիճակի պատճառով անցյալ շաբաթ որոշվեց մեկ շաբաթով երկարաձգել դպրոցներում ձմեռային արձակուրդները։ Հանրապետության գլխավոր վարակաբանն ասում է, որ հավանական է արձակուրդը ևս մեկ շաբաթ երկարաձգվի։ Մենք այսօր երեկոյան այդ մեր աշխատանքային խմբով պետքա որ որոշեմ կայացնենք, որքանով է նպատակը հարմար, նորից դիմենք կառավարությանը, հա, առողջապահության նախարարությանը, արձակուրդները երկարաձգելու, թե հակառակը երկու շաբաթով գնա։ Բայց դրա համար մեզ պետք են թվեր, փաստեր, վերլուծություն, մենք այսօր դա կանենք, վաղը կարծում եմ արդեն կլսվի դրա մասին։ Անդրադառնալով H1N1-ից մահվան դեպքերին, Արա Ասոյանը նշեց, որ դրանք հիմնականում եղել են ուղեկցվող քրոնիկական հիվանդությունների պատճառով։ Մահացածներից ամենաերիտասարդը եղել է 23 տարեկան։ Մահացածները բոլորը, հավատացեք, բոլորը ունեցել են ուղեկցող բավական լուրջ, բավական ծանր քրոնիկական հիվանդություններ այս կամ այն համակարգի, սկսած արյան հիվանդություններից, երիկամային հիվանդություններից, լյարդի հիվանդություններից, շնչական ապարատի հիվանդություններից, սիրտանոթային համակարգի, բոլորը։ Մենք չենք ունեցել որևիցե մի դեպք, երբ պացիենտը քաղաքացին մահանա միայն այս գրիպի վիրուսից, այսինքն նպաստող հիվանդություններ են եղել, որոնք բերել են մահվան ելքին։ Գլխավոր վարակաբանը կրկին հորդորում է հատկապես այս օրերին կայուն բարձր ջերմություն ունենալու դեպքում անպայման դիմել բժշկին։ Վարակը չհամարել հերթական շարքային գրիպ և անտեսել, քանի որ հետագա բարդացումները կարող են դառնալ ճակատագրական։ Մի զբաղվեք ինքնաբուժությամբ, գիտեք, դա հպարտանալու երբևիցե առիթ չի կարող լինել, երբ քաղաքացին ասում է, ես կյանքում բժշկի չեմ դիմի գրիպի համար, իսեր ասում։ Այսօրին խնդրեմ այդ հոգեբանությունը մի կողմ դրեք։ Ես խնդրում եմ, եթե դուք ունեք, դուք կամ ձեր հարազատները ունեն բարձր ջերմություն, ունեն գրիպին բնորոշ բոլոր երևույթները, մարմնի կոտրտվածություն, քերոցներ, այրոցներ, կոկորտում գլխացավ եւ բարձր ջերմություն, խնդրում եմ, եթե մեկ երկուից ավելի ունեք ջերմություն, անմիջապես դիմեք ձեր բժիշկներին։ Նարեկ Գրիգորյան, Վազգեն Համբարձումյան, առաջին լրատվական։